երիտասարդ տեսական ցուցարիչներին միշտ բավականին դաժող տեսական ցուցարիչներ ծավալել, ճիշտ է, անցած տարի թե նախանցած տարի ցույց է տվել բացասական բալանսում ֆինանսական հոսքեր, բայց դա այլ զուտ հիդրոկայանի տեսական ցուցարիչներն է չկապված. Ուղղակի ձեզ մի քիչ առաջ գնալով ասեմ, որ այդ կասկադի, այսինքն որոտանի հետի միջոցով նաև վճարվել են նայրիտի աշխատողների աշխատավարձներ. Այսինքն կառավարությունը դրանով հնարավորություն է ունեցել օպերատիվ խնդիրներ լուծել, ինքը նաև այդ լծակից է ազատվում, հիմա ինքը կառավարությունը որպես նաև 100% բաժնետերի սեփականը դա, ինքը այդ հնարավորությունը օգտագործել է, հիմա դա չի լինում, այսինքն որոտանի հետի տնտեսական գործունեությունը երբևից է բացասական չի եղել, եւ այնտեղ աշխատող կոլեկտիվը այն կոլեկտիվը չի եղել, որ հայտնի է եղել, որ զբաղվել է թալանով կամ չգիտեմ կամ այդ բան։ Միշտ եղել է շատ նորմալ աշխատող կարծես։ Առավելևս որ վերջին տարիներին այնտեղ տեղ ունեցած ինքնաժեքի բարձր գնվող ուղիշտ էլեկտրոէներգիայի գնի բարձրացում, եթե մի ժամանակ 1-2 դրամ էր, հետո դարձավ 4-3 դրամ, հիմա դարձել է 7-9-8-2 դրամ։ Դրանից է կախված նաև այդ կառույցի շահութաբերություն։ Սա է միակ ուրիշ հարց է, թե ինչի են դարձել 8-2, որովհետև հիմա նոր գնորդի հետ պայմանագրի երբ որ նայում ենք, այդ 8-2-ը 4 տարվա ընթացքում, 5 տարվա ընթացքում պետք է երապատկվի, իսկ ընդհանրապես պետք է քառապատկվի, որը նշանակում է նաև, որ հետագայում մենք ավելի թանկ էլեկտրոէներգիայի համար ավելի թանկ ենք վճարելու։ Սա է ինչի եմ նշում, որովհետև ինքը լինելով բավականին էժան հուսանք արտադրող կառույց, հնարավորություն է տալիս էներգետիկայի բնագավառում միջինացված ավելի էժան հուսանք արտադրել։ Գիտեք, թերմոէլեկտրակայաններում ավելի բարձր է, ատոմային համեմատաբար ավելի բարձր, թե ոչ 10-ի դրամ է, այստեղ 8-2 դրամ է, այսինքն ամենաէժան հուսանք արտադրող փաստորեն կառույցն է, եւ տվյալ դեպքում, երբ որ նայում ենք նաև այս պայմանագիրը, թե ինչ ակնկալիքներ ունենք, ինչ է տալու այս պայմանագիրը, ես հիմա դրան ընդառնում եմ,